Եվ այսօր սկսումս դրվել է Սիրիաների թեմայի մասին խոսել, որը կարծում եմ շատ ոմանց համար դժվար կլինի ընդունել գործնական կերպով, պրակտիկ դժվար կլինի իրենց ընդունել, թեորիապես կարծում եմ բոլորս կամ շատերս կընդունեն, բայց գործնական քայլերով այդպես երբեմն չի ստացվում էլ։ Ուզում եմ ընթերցել Իսրայելի նախին նախագահի ելույթից, մի փոքր կրճատել եմ ես, որը տեղ ունեցավ 17-19 ամիս 15 թվական Կիևում, և նա ելույթ ունեցավ Իսրայելի մասին, ես կուզենամ դա ընթերցել, ինչպես ասեցի, կամ բաներ, որ կրճատել եմ ժամանակի առումով, և որից հետո կանդրադառնանք մեր խոսքին։ Իսրայելի նախին նախագահ Շիմոն Պերեսի ելույթը ցնցել է ողջ աշխարհը Իսրայելի նախին 5-րդ նախագահ 92 ամյա Շիմոն Պերեսը օրերս Կիևում անցկացվող Յալթայի ֆորումի պատմանը արտասանել է մասնակիցների կարծիքով ամենախանդավառ ու ոգեշնչող ճառը։ Պերեսը խոսել է երազանքի, կիզախության և հույսի հանդրդության մասին։ Ընչում եմ համբերության բծվեք, մի փոքր երկար է, բայց ուշադիր եսեք ընչում եմ։ Մենք երազում ենք մեր երկրի մասին, բայց երկիր, որ մենք ստացանք, երազանք չէր։ Դա հողի մի պատառիկ էր, մերձավոր արևելքի 1000-րդը, այդ հողը այնքան էր լավը չվերաբերվեց մեզ։ Այնտեղ ճահիճներ են, մոծակներ, հարավում անապատեր ու քարեր, ընտրել պետք էր մոծակների և քարերի միջև։ Այդ հողում երկու լիճ կար, մեկը մեռած էր, երկրորդը մահանում էր։ Հայտնի մի գետ կար, սակայն նրանում ջուր չկար, ավելի ճիշտ ջուր ընդհանրապես չկար, որևէ բնական ռեսուրսներ նույնպես չկային, ոչ ոսկի, ոչ նավթ։ Այդ ժամանակ ասում էին, որ մերձավոր արևելքում կան երկու տեսակի երկրներ, նավթային երկրներ ու սուրբ երկրներ։ Մերը լիակատար սուրբ էր, որովհետև այնտեղ ընդհանրապես ոչինչ չկար։ Մենք միայնակ ենք, մենք չունենք եղբայր կրոնի մեջ, քույր լեզվի մեջ, հարևան պատմության մեջ։ Այս ամենը կատարվում էր Հոլոկոստից հետո։ Մենք եկանք այստեղ ու ընդհանրապես չգիտեինք, թե ինչ անել, իրապես չգիտեինք։ Եվ մենք մտածեցինք, որ բնության ամենամեծ հարստությունը մարդն է։ Մարդիկ հարստացրեցին երկիրը, այլ ոչ թե երկիրը ժողովրդին։ Մենք բոլորս կրթված դարձանք, Իսրայելի ամեն ագրակատել սկսեց ուսումնասիրել, թե ինչպես զարգացնել գյուղատնտեսությունը առանց ջրի ու առանց հողի։ Մենք սկսեցինք զարգանալ, դա աշխարհում առաջին գյուղատնտեսությունն է, որ հիմնված է բարձր տեխնոլոգիաների աշխատանքի վրա։ Իզարմանս ինձ պարզվեց, որ գյուղատնտեսությունը կարող է գործել հիմնված չլինելով հողի, բերության, այլ բարձր տեխնոլոգիաների վրա։ Մենք այսօր ունենք բավականին ջուր, ջուրը սովորաբար գտնում ենք, այն չեն հայթայթում, իսկ մենք սկսեցինք հայթայթել այն։ Եվ դա հաջողվեց մեզ, մենք սկսեցինք աղազատել ջուրը, հայտնաբերել բանջարեղեն, որն այնքան էլ ջուրի պահանջում, պահանջում, ահա մի իսկական գաղտնիք ասում։ Ապագայի համար կարևոր չէ, թե ինչ եք դուք գտնում, կարևոր, թե ինչ եք հարտադրում։ Ինձ հարցնում եմ, երբեմն, թե եթե հետ նայենք, որոնք են մեր ամենամեծ սխալները, ես կպատասխանեմ, մենք կարծում ենք, որ մեր երազանքներ ունենք, իսկ հիմա մենք հասկանում ենք, որ դրան այնքան էլ մեզ չեն։ Երազեք մեծի մասին, որքան մեզ լինի ձեր երազանքը, այնքան մեծ բաներ դու կհասնեք։ Եվ այստեղ ինչ շարունակում է խոսել անցյալին երբ նայել, նաապես կարիք չկա միայն երբ նայենք այսօր այդ սխալները չկրկնել համար։ Ես շարունակում եմ։ Ինչու եմ սա ձեզ պատմում։ Մինչ օրս ես երիտասարդ տղաներին ու աղջիկներին ասում եմ. Ընկերներ, դուք շատ ավելի ունեք, քան կարծում եք, մարդիկ նաև հարցնում են ինձ, թե ինչպես մնալ գործունյա, ակտիվ, դա շատ հեշտ է, մտքում հաշվեք ձեր ձեռքերումները և երազանքները,
Եթե ձեր երազանքները ավելի շատ են, քան ձեր ձեռքումները, նշանակում է, դուք երևս երիտասարդ եք։ Եթե հակառակն է, դուք ձեր։ Ահա այսպիսի ելույթով հանդես եկավ Իսրայելի նախկին նախագահ, խոսելով իր երկրի մասին, որ հիմնադրվեց Իսրայելը 1948 թվականին և իդեր կատարվեց Աստծո խոստումը հրեաներին ուղված, և Աստված ցույց տվեց, որ նա կարող է իր խոսքի տերը լինել և գործնականում ցույց տալ, որ իր խոսքերը չեն անցնում, այլ ինքը ամենավատ 20-րդ դարի ամենավատ իրավիճակի մեջ նա կարող է պահել իր խոսքումը, բոլոր աշխարհի գրեթե բոլոր պետությունները կարող են հակառակ և դեմ լինել, բայց միևնույն է, եթե Աստված որոշել է, նա կարողանա։ Եվ այս ազնվորությունը խոսում է, որ մենք ստացանք երկիր, թեև այն երազանք չէ, այն իսկապես մի երկիր է, որ շատ դժվարություններ ուներ, բայց Աստված օրհնեց և մենք կարողացանք ունենալ այն, ինչ որ այսօր ունենք։ Եվ մենք կարող ենք փաստել սիրելիներ, որ Իսրայելը այսօր առաջադեմ երկրներից մեկն է աշխարհում։ Նա շատ փոքր է տեսակով, բայց շատ հարուստ և շատ զարգացած։ Վստահ ենք, որ Աստված ինքն է օրհնել, բայց միևնույն ժամանակ այս մարդը փաստում է բաներ, որոնք այսօր իրական են և կարծում եմ այսօր նաև մենք կարիք ունենք։ Եվ ուզում եմ այսօր խոսել սերներ մի թեմայի մասին, ինչպես ասեցի, որ ոմանց համար դժվար կլինի ընդունել գործնականում այս խոսքերը։ Եվ ուզում եմ հարցով սկսել, և դիտեմ մեր ճերմակին է հենց հարցականով։ Հայաստանի համար դեռ հույս կա։ Այո։ Շատերը ասում են, այո, Հայաստանի համար դեռ հույս կա, բայց մենք հերբից կգիտենք։ Շատերը ասում են, Հայաստանի համար հույս կա, բայց մեր երեխաների, մեր թոռների համար, մեր ժամանակին էլ դժվար ինչ-որ բան լինի։ Ինչու կարդացի Իսրայելի նախկին նախագահի այս ելույթը։ Սա լրրությամբ խոսում էր անհնարինի մասին, լրրությամբ խոսում էր հրաշքի մասին, լրրությամբ խոսում էր, որ հնարավոր է, թեև իրավիճակը այլ է ցույց տալիս, այլ է պատմում, բայց հնարավոր է այս աշխարհում։ Եվ առավելևս մեզ համար, եթե մենք էլ Աստված ունենք, ուրեմն ավելին հնարավոր է։ Եթե Աստված խոստացավ և կարողացավ իրականացնել հրեաների համար, մոտավորապես 1900 տարի հետո, ուրեմն կարող է նաև Աստված իրականացնել այն, ինչ որ մեզ է խոստացել։ Եվ ինչ Աստված մեզ խոստացել, վստահ որ շատ օրհնություններ, եթե մենք ներկայիս մարգարեությունները չվերցնենք որպես հիմք, վերցնենք միայն Աստծո խոսքը, դա բավարար է, որպեսզի մենք ընդունենք, որ Աստված մեզ խոստումները տվել, որտեղ իր անունով կոչված ժողովուրդը պետք է օրհնվի։ Հայաստանի համար արդյոք հույս կա քո սրտում։ Երկրորդ մնացորդած 7-13 և 14 խոսքերը, հանդրաճանաչ խոսքերը եկեք ընթերցեն։ Երկրորդ մնացորդած 7-13-14, եթե ես կապեմ երկինքը և անձրև չլինի, և եթե մարախին պատվիրեմ, որ երկիրն ուտի, և եթե ժանտախ ուղակեմ իմ ժողովրդի մեջ, և իմ ժողովուրդը, որի վրա կոչված է իմ անունը, խոնարհվեն և աղոթք անեն, և իմ երեսը խնդրեն, և իրենց չար ճանապարհներիցը ետ դառնան, այն ժամանակ ես կլսեմ երկինքիցը, և կներեմ նրանց մեղքը, և կբժշկեմ նրանց երկիրը։ Ամեն։ Ամեն։ Եվ ես, սիրելիներ, ասում եմ, որ այո, Հայաստանի համար հույս կա, եթե Հայաստանի համար հույս կա, եթե։ Եվ եկեք նայենք այդ եթեները, ըստ իս, մի քանի բաները ես կմեջ բերեմ, և մնացածը դուք ավելացնեք և կգործեք ըստ այն համոզմունքի, որ այսօր ունենաք կամ վաղուց արդեն ունեք կամ ապագայում ունենաք, բայց դա ասված, որ լուրջ Աստծո ազդեցությունը կրած լինի մեր համոզմունքներ։ Մենք կարող ենք համոզմունք ունենալ մեր գիտությամբ, համոզմունք ունենալ մեր աշխարհայացքով, համոզմունքներ ունենալ իրավիճակը քննելով և տեսնելով, բայց կարող ենք նաև համոզմունքներ ունենալ Աստծուց վերցրած։
Եվ դա ասված որ մեր համոզմունքը եւ մեր համաձայնքը լինի Աստծո ազդեցությունը խորը կրված, որպեսզի Աստված կարողանա մեր համոզմունքները ձևակերպել եւ ինքը կարողանա օգնի մեզ, որ ճիշտ համոզմունքներ ունենա։ Այո, Հայաստանի համար հույս կա, եթե Հայաստանը ապաշխարի, եթե Հայաստանը դարձի գա, եթե Հայաստանը ընդունի Տիրոջը, եթե հայը ասի, որ Քրիստոսն է իմ Տերը, ոչ թե Քրիստոսն է Հայաստանի Տերը, դա գիտենք վաղուց եւ բավականին հոգնելու աստիճան արդեն լսել ենք, բայց եթե ասի իմ Տերը, իմ Աստվածը, իմ Տրկիչը, այստեղ կան մարդիկ, որոնք մեկ տարի առաջ այստեղ չէին, բայց մեկ տարի հետո այստեղ են իրեն, մեկ տարի առաջ եթե Քրիստոսը կա, իրեն չէին փրկվի, բայց այսօր իրենք փրկվեն, որովհետեւ իրենք Քրիստոսին ընդունել որպես իրենց անձնական Տերն ու Փրկիչը։ Այս ամ մասին է խոսքը, որ յուրաքանչյուրը կարիք ունի Քրիստոսին ընդունի իր կյանքում եւ ապրի ըստ Աստվածաշնչի, ոչ թե ըստ սովորությունների, ըստ Աստվածածքների, ըստ պատմության։ Դրանք բոլորը կարեւոր են, բայց դրանք փրկություն չեն տալիս, դրանք կյանք չեն տալիս, այլ միայն Քրիստոսը։ Եվ ինչ է հարկավոր, որպեսզի Քրիստոսը լինի իմ Տերը եւ իմ Աստվածը։ Այդ դա է կյանքի աղբյուրը։ Եվ ուզում ցերնել մի քանի պատմություններ այսօր Աստվածաշնչից իսկել դես։ Մեկ ժամանակ կար, ժամանակաշրջան, որ Աստված հանդիպեց իր մարգարեներից մեկին եւ ասեց. «Գնա Նինվե քաղաք»։ Մենք գոլոս գիտենք, որ այդ մարգարեն հոգնանն է։ «Գնա Նինվե քաղաք եւ քարոզի ավետարանը, որտեղ այնտեղ ժողովուրդ կա, որոնց ես պատրաստում եմ կործանել»։ Ես պատրաստում եմ կործանել։ Եվ մենք գիտենք, հոգնանը փախավ Աստծո երեսից եւ չէր ուզում գնալ Նինվե, որտեղ նրանք ունեն ինչ-որ հարցեր իրար մեջ, դրանք մեզ կարևոր չի այս պահին, եւ չէր ուզում գնալ։ Նա փախավ դեպի Թարսիս։ Աստված հանգամանքներ ստեղծեց, որ նա ստիպված լիներ, ի վերջո նա կարող էր ասել «Այո, գնում եմ» կամ «Մահանար», որտեղ էլ իրավիճակում էր գտնվել, կամ Աստված նրան ազատ կարծակեր եք ասել. «Գնա, այլևս ինչ ուզում ես արա»։ Աստված ստեղծեց հանգամանքներ, որպեսզի նա գրա, նա խոնավեց, ասեց «Լավ, վեր, ես կգնամ»։ Նա գնաց Նինվե, նա քարոզեց ավետարանը եւ ասեց, «Եթե չափաշխարեք, բոլորը կործանվելու են»։ Եվ դուրս եկավ քաղաքից, ես կարծում եմ, որ նա շատ մակերեսոր են ակարոզել ավետարանը, որտեղ նա չէր ուզում, որպեսզի Նինվեն փրկվեր։ Ամեն դեպքում նա ասեց, որ «Եթե չափաշխարեք, չափաշխարեք, Աստված ձեզ կործանելու է»։ Դուրս եկավ քաղաքից, նստեց ինչ-որ մի վայրում եւ սպասում էր, թե երբ պետք է լինի Նինվեի կործանումը։ Եվ առաջին լուր ինքը պետք է հասցնի ժողովրդին, որ գիտեք, Նինվեն կործանվել է, ուրախ լուր է սա։ Երբ որ տեսա, որ չի կործանվի, ասեց, «Ես այտենց էլ գիտեի, որ դու ողորմած Աստված ես»։ Եվ Աստված խոսեց նրա հետ պատգամով, ասեց, «Դու մի դդմենի համար պատմում ես, որ ընդհանրապես չէիր աշխատել»։ Կար և չորացավ, իսկ ինչ ես նպաստում, այո, 20,000 մարդկանց համար ես հող չեմ անել։ Միթե դա ինձ համար սովորական երևույթ է, որ 120,000 ուղղակի կործանեմ, ոչ։ Եվ այսօր Աստված պատգամ է փոխանցում Մեսսիայից։ Եթե հայերը եւ Հայաստանը ապաշխարեն, այսինքն դարձի գար ճանապարհներից եւ ընտրեն Աստծո ճանապարհները, Հայաստանի համար հույս կա։ Այո, հույս կա, եթե նրանք դարձի գան։ Ինչ է նշանակում ապաշխարել։ Դա նշանակում է, որ մենք այլևս չենք ապրում մեր անձնական համոզմունքներով, այլ ապրում ենք Աստծո տեսակետներով եւ Աստծո խոսքով։ Եվ մեր ճանապարհները դառնում են նրա ճանապարհները։ Եվ ինչ է դեր ունենում, երբ որ մենք ապաշխարում ենք Աստծո ներկայությունը եւ արքայությունը գալիս է մեր կյանք։ Այլևս մենք չենք ասում, մենք քրիստոնյա ենք եւ ամոր, այլ ես ցույց եմ տալիս, որ քրիստոնյա եմ եւ կյանքն է խոսում դրա մասին, որտեղ Աստծո ներկայությունը կա իմ կյանքում։ Ես չեմ ասում, որ ես քրիստոնյա եմ, այլ իմ գործերը, որովհետեւ ես ապրում եմ արդեն Աստծո արքայության մեջ, եւ իմ այլեր, իմ խոսքեր, իմ գործերը պետք է համապատասխանեն նրա օրենքներին, նրա արքայությանը։ Երբ որ մենք ապաշխարում ենք, ապրում ենք Աստծո չափանիշներով եւ Աստծո խոսքով, եւ մարդը իր տեղը զիջում է Աստծո։ Մարդը իր տեղը զիջում է Աստծո խոսքին, մարդը տեղը զիջում է Աստծո կամքին։ Այս է ճշմարիտ ապաշխարությունը, որ ես ու դու պետք է ապաշխարենք եւ ապաշխարելով ապրենք Աստծո համոզմունքներով, Աստծո կամքով, Աստծո ճանապարհներով, եւ ես ու դու ապաշխարելով պետք է միևնույն ժամանակ օգնենք մյուսներին, որպեսզի Աստծուն դառնան։ Ինչ է դեպի ունենում ապաշխարելով, որ մենք ստանում ենք ներում։ Աստված ուզում է ներել ժողովրդին։ Նայեք,
նինվեն այնպիսի մեղքեր գործել եւ այնպիսի մեղքերով էր ապրել, որ նրանց գործերը դատապարտել են իրենց կործանման։ Եվ Աստված պատրաստում էր կործաններ նինվեին, բայց մեկ շանս էր տվեց, մեկ վերջին հնարավորություն էր տվեց նրան. Գնա, հոգնա, Եփխարոզի ավետարանը։ Գնա Եփխարոզի ավետարանը։ Մեկ հնարավորություն է։ Ինչ եք կարծում, այսօր Հայաստանը մեկ հնարավորություն ունի, թե արդեն վերջացել են բոլոր հնարավորությունները, բոլոր շանսերը։ Մեղքի հետևանքը դա դատաստանն է Աստվածային, բայց ապաշխարության հետևանքը դա ներումն է և հուսափելը այդ դատաստանից։ Եթե այսօր ժողովուրդը ապաշխարի, Աստված պատրաստ է, որպեսզի ների և վերցնի ամեն դատաստանը, որ այսօր գալիս է մեղքի պատճառով։ Եվ եթե կան անեծքներ, և վստահ եմ, որ շատ կան, գործերի պատճառով, ծնողության պատճառով, հավատքի, սխալ հավատքի պատճառով, սխալ ուղղության և սխալ դավանանքի պատճառով, շատ անեծքներ կան այսօր Հայաստանում, ապելության պատճառով և մնացած տարբեր բաներով։ Երբ որ մարդը ապաշխարում է, մարդիկ արդեն չէ, ամեն անեծքի համար պետք առանձին, այսպես, պատերազմես, ամեն անեծքը պետք է քանդես, հիմա արի ու գտի, թե ինչքան անեծք պետք է մեր կյանքում է, մարդ, հազարից ավել կարողանի, ամեն մեկին պետք է գտնեք, իսկ ասում ոսկ սովորացնում են, որ ոչ։ Հները ամեն բան անցավ և ամեն բան նոր է։ Երբ որ մարդը ապաշխարում է, նրա վրա վերցնում է ամեն անեծքը։ Ինչպիսի անեծքներ ունենք մենք այսօր Հայաստանում, ես կարծում եմ, որ շատերս դերակ են գիտեն, ապաշխարելով Աստված կարող է վերցնել այդ։ Եվ վերջին բանը այս հատվածի մեջ սա եմ ուզում ասել. Ինչպես ապաշխարեմ, եթե չասենք նրանց։ Ինչպես ապաշխարեմ և ինչպես դարձի գան, ինչպես ներվեմ, ինչպես ընդունեն Աստծո արքայությունը, ինչպես ընդունեն Աստծո ներկայությունը, ինչպես անեծքները քանդվի նրանց կյանքից, եթե ես ու դու չպատմենք Քրիստոսի մասին, եթե ես ու դու դուրս չգանք և ասենք, գիտես ինչ կա, եթե չապաշխարես դժող կես գնալու, եթե Քրիստոսի խոսքով չապրես, օրհնություն չես ունենալու, եթե դու Քրիստոսին չընդունես քո կյանքում, օրհնություն չես ունենալու։ Ինչպես նրանք կարող են ընդունել, եթե ես ու դու չպատմենք։ Այսօր շատերս միայն ընդունել ենք Աստծո խոսքը և պահում ենք մեզ, բայց Աստված ուզում է, որպեսզի դուրս գանք և խոսենք մարդկանց հետ։ Դուրս գանք և խոսենք, վերցնենք բուկլետը այստեղից և տանենք, ասենք, գիտես ինչ կա, սա ճշմարտություն է, լսիր և ընդունիր։ Իսկ շատերս կան գործիքներ, պարզապես, երբ որ հարմար իրավիճակ կլինի, երբ որ, իսկ գիտես Աստված ինչ է ասում, հարմար և անհարմար ժամանակ, ժամանակին և ժամանակից դուրս պատմիր Քրիստոսի մասին, պատմիր Քրիստոսի մասին։ Էջան, դե ախր քառաշնորհություն մի տեսակ չունեմ, մի տեսակ հարմարություն չունեմ, իսկ Քրիստոսը քեզ հիշեցնում ասում է, լսիր, հիշիր խնդրում եմ, կամ կարդա Սուրբ Գիրքը, քանի անգամ է գրված, որ Հիսուսը ժամանակ չուներ հաց ուտելու, քանի անգամ է գրված, որ Հիսուսը չէ կարողանում քնել, որտեղ մինչև ուշ գիշեր սովորեցնում էր և գիշերը աղոթք էր անում, քանի անգամ է գրված, որ նա ժամանակ չուներ հանգստանալու, անգամ մեկ անգամ Սուրբ Գիրքում կա գրված, որ նա ասում է աշակերտներին վերցրեց և գնաց անապատը, որպեսզի հանգստանա, մեկ անգամ կա գրված, այդ ժամանակ է ժողովուրդը եկան։ Վստահ եմ, որ աշակերտները շատ բարկացան, բայց Հիսուսը ընդունեց ժողովրդին, բժշկեց նրանց, սովորեցրեց նրանց, կերակրեց և ճանապարհեց։ Ինչու՞, նա կարևոր ճշմարտություն գիտեր և ասեց, քանի որ ցերեկ է, ես պետք է գործեմ, որովհետև գիշերը գալիս է, այլևս հնարավորություն չեմ ունենալու։ Ծերեկ, դու այսօր հնարավորություն ես մարդկանց պատմելու Քրիստոսի մասին, դու հնարավորություն ես մարդկանց փրկությունը խոսես, և դու հնարավորություն ունես քո երկրի համար, քո երկրի համար անփոխարինելի գործ կատարես, որ ուրիշ ոչ մեկ չի կարողանալ։ Եվ վստահ իմացիր, երբ որ մարդը ապաշխարում և դարձի է գալիս, մարդու կյանքից վերանում է սուտը, վերանում է նախանձը, վերանում է հպարտությունը և ամեն չարությունը, Աստծո արքայությունը նրա մեջ լինելով, նա սկսում է Աստծո արքայությունը ապրել և նաև դրսևորել, որքան որ մարդի կարողանան Աստծո արքայությունով ապրել, այնքան իր շրջապատը բարի կլինի, աստվածաշնչյան կլինի և Աստծո կամքով կլինի։ Ոչ միայն նա փրկվում է, այլ նաև դու նպաստում ես, որպեսզի այս երկիրը օգտվի, որտեղ ապաշխարությունով է միայն օգնությունը, և Աստծո դատաստանը և Աստծո բարկությունը կանգնեցնում են ապաշխարությունը։ Անեծքը կանգնեցնում է Աստծո նկատմամբ ունեցած մեր աստվածաբախությունը, մեր սերը նրան ուղված կամ մեր խոսքով ասած ապաշխարությունը։ Ամեն չարություններ այսօր կան։ Ինչու է քրիստոնեական երկրում
Շատանում խաղատների թիվը։ Ինչու է շատանում։ Երբևէ հարցրել ենք սրա մասին մեզ։ Մենք կարող ենք վշտանալ եւ ասենք, այո, շատանում է, ինչ վատ է, բայց ինչու է շատանում։ Ինչու այսքան եկեղեցիներ կան։ Ինչու այսքան շատ քրիստոնյաներ կան, այսքան շատ հավատացյալներ կան, բայց միևնույն ժամանակ նաեւ շատանում են խաղատները, բարերը, հիշերային ակումբները։ Եվ շատ անորոշություններ, որոնց ես չեմ ուզում թվարկել, շատանում են, չեն պատասխանում։ Ինչու։ Պատճառն ես մեկ այսօր ասեմ։ Միգուցե ես ու դու քիչ ենք ասում Քրիստոսի մասին։ Միգուցե քիչ ենք։ Աշխարհ ունի միգուցե ռեսուրսներ և նա օգտագործում է գովազներով, օգտագործում է տարբեր գայթակղություններով, իսկ մենք զորություն ունենք։ Քրիստոսի զորություն։ Մեզ պետք չեն նյութական բաներ, մեզ պետք չեն մի բաներ, մեզ պետք է պարզապես Քրիստոսի նման խոսքը քարոզել։ Մեզ պետք չի քաղաքականության զբաղվել, մեզ պետք չի ինչ-որ բաներ անել, մեր քաղաքականությունը երկնային է, մեզ պետք է պարզապես ապրել Քրիստոսի կյանքով և քարոզել Քրիստոսի մասին, և դա բավարար է։ Ո՞ւմ ես խոսում Քրիստոսի մասին, ո՞ւմ ես պատմել այսօր երիտասարդում, որ կա կյանք Քրիստոսի մեջ։ Հաջորդ բանը, որ ուզում եմ ասել, սերն էր, երկիր այո խորտնվի, եթե ապաշխարեմ, եթե դարձի գան։ Իսկ նրանք ապաշխարեն, եթե ես ու դու խոսենք, երկիրը խորտնվի, եթե արդարություն տիրի։ Այս մի բանը մեզանից կախված չի, չէ՞, արդարություն պետք է լինի բոլորի մեջ, իշխանավորների մեջ և այլ։ Մեկ պատմություն եմ ուզում պատմել։ Աստված ասեց, որ Աբրահամից գաղտնի չեն պահի իմ անելիքը։ Եվ հանդիպեց Աբրահամի և ասեց, Աբրահամ, Սոդոմն ու Գոմորը ես պատրաստում եմ կործանել, որտեղ նրանց մեղքը շատացել են։ Եվ Աբրահամ ասեց, քանի որ իր և որ որդին են տեղեր ապրում, և ընտանիքը, և վստահ եմ, որ Աբրահամը նաև չէր ուզում կործանել այլ մարդիկ, ասես դեր, եթե 50 արդարը լինի դու կործանես, դեր ասես ոչ։ Դեր, 45, 40, 30, 20, ասես դեր ասես ոչ, չեմ կործանի։ Դեր, եթե 10 արդարը լինի կործանես, դեր ասես ոչ, եթե 10 արդարը լինի չեմ կործանի։ Պատմությունը գիտենք բոլորս, ինչ արեց Աստված, կործանեց Սոդոմ ու Գոմորա, որտեղ 10 արդար չգտնվեցին։ Եկեք մի փոքր վերցնենք։ Նշանակում է, եթե կան արդարներ, կան կա արդարություն, ուրեմն Աստված չի կործանում երկիրը։ Պահում է այդ երկիրը, այդ ժողովուրդը։ Այո, ունենք հիմքը։ Փաստորեն, եթե արդարություն կա, արդարությունը պատճառ է հանդիսանում, որպեսզի Աստված չկործանում։ Ամեն։ Ամեն։ Իսկ այս երկրում արդարներ կա։ Իսկ մեկ ուրիշ մի բան ասեմ, այս երկրում հնարավոր է արդար ապրել։ Այո՞, թե… Սերներ, եթե Աստված ասում է սուրբ և արդար եղեք, ուրեմն հնարավոր է։ Մենք չենք խոսում տարբեր հարցերի մասին, ես այսօր խոսում եմ դու և Աստված, դու և Աստված, Աստված մեզ արդարացրեց, Աստված մեզ մաքրեց, Աստված մեզ սրբեց, ես կաջավորում եմ քեզ, որպեսզի դու արդար լինես այս կյանքում, ես արդար լինեմ և գործեմ արդարություն Աստծո չափանիշներով, Աստծո օրենքով, Աստծո խոսքով, արդարություն, այն արդարությունը, որ Աստված դրել է իմ կյանքի մեջ, և միևնույն ժամանակ այդ արդարությունը, որ կա, ես պետք է տարածեմ։ Այսօր կարծում եմ շատ քչերս ենք խոսում արդարության մասին, շատ քչերս ենք բարձրաձայնում արդարությունը, շատ քչերս ենք խոսում ճշմարտության մասին, խոսքը չի վերաբերվում միայն Քրիստոսի մասին ներկայացնել, այլ պարզապես խոսել ճշմարտության մասին։ Եթե դրանք երկու հարևաններ ունեն դժվարություն և քեզ հարցնում են, լավ, հիմա ո՞ր մեկս ենք ճիշտ ապրում, ո՞ւմ ես նրան ներածնես, ո՞ւմ սրան։ Լավ է, որ խորագետ լինես, երկուսին է շահես, բայց երբեմն խորագիտությունը տանում է սրբության, որտեղ մենք չենք ուզում որևէ մեկի աչքի առջև ընկնենք։
Երբ որ տանում եք ես դեպի մեղքի, կանգա եւ բարձրացան իր արտադրությունը։ Կանգա եւ խոսիր ճշմարտության մասին։ Դա կարող է կյանք արժանապես, բայց խոսի, որ դեր դա է Աստծո։ Եվ Աստված ասել, եթե 10 արքա տեսնեմ, ես չեմ կործանի, բայց չգտավ 10 արքարը եւ կործանես։ Ես ու դու եթե այսօր կործենք արքարություն այս երկրում եւ խոսենք արքարության մասին եւ տարածենք արքարություն, եթե բաց բանը, եթե բաց բանը ցեցի պես տարածվում է, լավ բանը չի կարող տարածվել, թե չէ։ Կարող է, եթե անգամ ինքը այդպիսի հնարավորություններ չունենա, ասենք լավ, ինքը այդպիսի ֆունկցիա չունենա, այդպիսի գործողություն չկա, Աստծո կարող ենք։ Ասում եմ, եթե լրել է ժողովուրդը, քարերը կաղաքեն։ Նախ մտածես, նա ավելալ է ժողովուրդը աղաքի, հիմա որ քարերը աղաքեց, այդ դեմը չեն կարող առնել, բոլորը կտեսնեն, որ սա մեսիան է, որտեղ արդեն քարերն են սկսել խոսալ։ Աստծո մոտ չկա անհամար, բայց Աստծո գերնական զորությունը կգա իմ ու քո կյանքում, երբ որ ես ու դու արդարության կապեն, արդարության կապեն։ Շատ բան բաներ կարող են լինել մեր երկրում, դրանցից մեկը ժողովրդը բողոքում է, օրինակ, եթե չասեմ, չխառնվենք մյուս գործերի մեջ, բայց կան բաներ, որ ես ինքս նկատել եմ, մենք բողոքում ենք, բայց եթե մենք ճիշտ ապրենք, լավ ապրենք, մեզի այդ մեր բողոքած բանը չի գտնում։ Որտեղ ենք խախտում, դրա համար գալիս են, ասում են, բայց ստիպած օգտել բոլորս, բայց դա չի, որ ինչ խախտենք։ Շատ հասարակ հարցերում մենք օրենք ենք խախտում, արդարություն չենք գործում, ասում ենք այս երկրում հնարավոր չի։ Հա, լավ, լավ, ես օրենք գետ չեմ, ազգային ժողովի դեպուտատը չեմ, բայց արի ասեմ, լավ, քո ասացին չեմ ընդդիմանում, մի բան ասեմ, հնարավոր է, որ մեքենան ես հետ դու էլ, արագ չբարենք, դե հնարավոր չի։ Լավ, այդ օրենքը հնարավոր չէ պահել, այդ օրենքի առջև հնարավորը արդա լինենք, ես չեմ արդարացնում մյուս բանը, չէ, ուղղակի ուզեմ ասեմ, այն օրենքը որ կա, հնարավոր է, թե որ սիրում, կան բաներ, որ հնարավոր են, եկեք անենք նրանք, որոնք մեզ հնարավոր են, իսկ այն բաները, որոնք հնարավոր չեն մեզ համար, եւ Աստված մեր արդարությունը տեսնելով, նա կքանդի են բոլոր բաները, որոնք անհնարին են, կամ թվում, կամ իրական անհնարին, որպեսզի մենք պահենք։ Ինչու՞, որտեղ ես ու դու այն, ինչ որ կարող էինք արեցին, իսկ Աստված կանի մյուսը, որ մենք չենք կարող։ Իսկ մենք ասում ենք, մեծը բռնում ենք, ասում ենք հնարավոր չի, այս մանրները չենք պահի։ Բայց դուք մնաց, եթե խոսում ենք արդարության մասին, որ արդարությունը միայն չենք խոսում Աստծո խոսքը պահելու սրբության առումով, այլ նաև Աստծո խոսքը պահելու տարբեր առումներով։ Արդարություն, եթե մենք ուզում ենք արդար երկրում ապրենք, եկեք գործենք ես ու դու արդարություն, եկեք խոսենք դրա մասին, եկեք բարձրաձայնենք դա, եկեք, իսկ եթե ես ու դու ցանում ենք անարդարություն, ուրեմ ես ու դու հնձելի ենք անարդարություն, գիտեմ, այդպես ասում խոսքը ասում, ինչը որ ցանել ես, ույնը հնձել ես։ Աստված ունի համբերություն, բայց եթե մեկ օր, բայց եթե մեկ օր Աստծո համբերության բաժակը լեցվի, ես հանկեպ ասած այդ օրվանից շատ եմ վախենում, կան դեպքեր, որ Աստված չխնայեց, տվյալ դեպքում օրինակ համար Իսրայելին չխնայեց, Իսրայել պետությունը այլևս գոյություն չունեցավ 70 թվականին եւ վերականգնվեց միայն 1948 թվականին, եւ Աստծո խոսքը ասում է, եթե կարդանք մեկ համար Եզեքիել 14:13-14-ը, մարդի որդի, երբ որ մի երկիր անհավատարություն անելով մեղանչի ինձ դեմ, եւ ես մեկնեմ իմ ձեռքը նրա վրա եւ օտորեմ նրա հացի սուպը եւ նրա մեջը սով ուղարկեմ եւ բնաջինջ անեմ նրանցից մարդն ու անասունը, եւ մի լինի, որ այս երեք մարդիկը նրա մեջ լինեն, Նոյը, Դանիելը եւ Հովը, սրանք իրանց արդարությունովը կազատվեն միայն իրանց անձերը, ասում է Տեր
Yapamam. Կար մի ժամանակ, երբ որ ես ու դու շարունակենք անախորությունը գործել, եթե այս երկրում ապրողությունը շարունակի չլսել Աստծուն և նորից անախորությունը գործի, միգուցե, միգուցե գանի օր, որ մենք տեսնենք Աստծո ձեռքը վերցրի այս երկրից, Աստծո պաշտպանությունը, Աստծո օրհնությունը վերցրի, այն ինչ է, որ կա այսօր. Ես ու դու սիրելի կանչված ենք, որ ունենանք Աստծո ապրողությունը և կանչված ենք իսկապես ապրանել ունենալ. Աստված մեր պատճառով կարող է օրհնել և պահել այս երկիրը։ Պողոսին, տեսնում ենք, որ Պողոսի օրինակով պահեց ամբողջ նավը և անձնակազմը, բայց եթե ես ու դու է, որ ճշմարություն գիտենք, չգործենք արդարություն, և երբեմն ժամանակ չտարածենք և չխոսենք այդ արդարության մասին, չեմ կարող ասել, այլևս հույս կլինի այս երկրի համար։ Այո, այս երկրի համար հույս կա, եթե արդար ապրենք և տարածենք այդ արդարությունը։ Երրորդ բանը, որ ուզում եմ խոսել, արդյոք հույս կա այս երկրում, երկրի համար, կամ այս ժողովրդի համար, այո, եթե եկեղեցին այսօր աղոթքով կանգնի այս երկրի համար և այս ժողովրդի համար, առաջինը մենք խոսում ենք հոգևոր օրհնության համար, հետո խոսում ենք նաև տնտեսական և սոցիալական օրհնության համար, բնականաբար աստվածային արդարությունը տիրելու։ Եթե ժողովուրդը Աստծո կաննի աղոթքով, այդ դեպքում հույս կա։ Մի կայսրություն կար, և այնտեղ Աստծո հրաշքով մի հելյա գեղեցկուհի դարձավ թագուհի։ Բոլորս գիտենք, ես քեր թագուհի մասին։ Դա բարեցին հելյա ժողովրդի դեմ, ինչ-ինչ պատճառներով, և ինչ-որ մեկը թագուհի ծառաներից հրաման կորզեց և դատապարտեց հելյաներին մահվան։ Հելյաները սպասում են այդ դատապարտության, այդ մահվան, և հանկարծ տեսնում ենք Աստծո հրաշքը տեղ ունեցավ։ Մուրդ կեն, որ ազգականն էր Թագուհուն, մարդ ուղարկեց նրա մոտ և ասեց, եկեք կարդանք խոսքերը։ Ես Տեր 4:14-ին։ Եվ եթե դու այս միջոցին լրես, մի ուրիշ տեղից հելյանների համար ազատություն և փրկություն վեր կգնա, բայց դու և կոհորտունը կկորչեք, և ով գիտե, գուցե մի այսպիսի ժամանակի համար ես դու թագավորության հասել, և ես Տերը պատասխան ուղարկեց մուրդկեին ասելով, գնա, ժողովրդին Շուշանում գտնվող բոլոր հելյաներին, և ծոմ պահեցեք ինձ համար, և երեք օր գիշեր և ցերեք, ոչ կերեք, ոչ կմեք, ես էլ իմ աղախինների հետ այդպես ծոմ պահելու, և այնուհետև թագավորի մոտ պետք է գնա, թեև օրենքը չէ, և եթե կմեռնեմ, թող մեռնեմ։ Այն ժամանակ մուրդ են գնաց, և այն ամենի համեմատ արեց, որ ես Տերը իրեն պատվիրել էր։ Ես կգնամ թագավորի մոտ, թե մինչև թագավորից չկանչի ես իրադրություն եմ գնալու, բայց կգնամ միայն երեք օր աղոթքի և ծոմից հետո։ Եվ մենք պատմությունը գիտենք, նա գնաց, և ի վերջո այնպես եղավ, որ հրյաների տվեց արտոնություն պաշտպանվելու, և նրանք կարողացան պատել իրենց ազգը, իրենց սերունդը, իրենց ժողովուրդը, և կարողացան նաև կործանել թագավորի արդեն այդ նույն հրամանով կործանվեց այն մարդու, որ ծավեր դարել հրյաներին է, փրկվեց հրյա ժողովուրդը, և Աստված ավելի բարձրացրեց հրյաներին, կանգնած էր կորստի առջև, բայց Աստված իր հրաշքը արեց, ինչու, որովհետև նրանք կանգնեցին Աստծո առջև աղոթքով, և Աստված ասում է, ես մարդ եմ մանգահի, մարդ, որը կկանգնի խրամատի մեջ, որը պայիս կկալուցի, և կաղակի ինձ, և ես կլսեմ նրան և կպատասխանեմ, և այստեղ մենք նստած ենք սիրներ, և Աստված ասում է, ես ձեր մեջից մարդ եմ մանգահի, ով կկանգնի Հայաստանի համար, ով կկանգնի իր երկրի համար, ով, կա այդպիսի մեկը, որ կկանգնի խրամատի մեջ և կաղոթի, ծոմ կպահի, ես երբ որ խոսում եմ հաճախակի հարցում ասում, ով է ծոմ պահել Հայաստանի համար, նստածներից երևի 10% կամ 20% լավագույն դեպքում ձեռք են բարձրացնում, որտեղ մենք չենք հավատում, որտեղ մենք չենք ուզում մեր անձի գնով լինի, մեզ մի փոքր նեղություն տա, մենք մտնենք այդ ծանրության և լուծի տակ, մենք մտածում ենք ինչպես մնացած շապերը, ինձ լավ լինի, դա է կարևոր, թե քեզ է լավ չի լինի, ինձ է լավ չի լինի, բայց եթե ես ու դու ուզում ենք աստուածությունն ունենալ այս երկրում, ինչու չենք հավատում, ինչու, խնդրում եմ, հիշիր, մի գուցե սրանց հետո փոխվիմ ու կաղոթը պարկ Աստծուն, բայց հիշիր, եթե կարող ես, շաբաթվա կտրվածքով, քանի ռոպես աղոթք արել հենց հայ ժողովրդի և Հայաստանի համար,
վստահեցնում եմ, շաբաթվա կրվածքով, վստահեցնում եմ, շաբաթվա կրվածքով, շատերիս մոտ մեկ րոպեն չի որոշի, կլինեն վարկյաններ. Խաղողքի ընթացքում պարզապես ասեցինք դեր օգնի Հայաստանը և անցանք առաջ, կամ էլ դա ինչ ասեցինք. Ես չեմ ասում բոլորիս մոտ, բայց շատերիս մոտ. Վար Աստված, որ դա լիներ քչերիս մոտ, բայց բարերիս մեջ այս պահի ես ու շատերիս մոտ. Իսկ ծովապալության մասին արդեն կարծում եմ ավելորդ է խոսեմ, որ դեռ շատ քչերս. Ինչու՞, չենք հավատում, որ Աստված կարող է լսել մեզ, թե չենք հավատում, որ Աստված կարող է այսպիսի ժողովրդի կամ այդպիսի երկրի նման երկիր օգնել. Իհարկե կարող է։ Երեք պատմություններ մենք տեսանք, որ հրեաները կանգնած են կործանման եզրին, բայց Աստված հրաշքարեց։ Հրաշքարեց։ Անսպասելի տեղից Աստված հրաշքարեց։ Սերներ, չէ՞ որ մենք Աստված ունենք։ Չէ՞ որ մենք Աստված ունենք, որ կարող է փոխել պատմությունը, կարող է փոխել իրավիճակը, կարող է փոխել ամեն բան, ինչու որ դնա Աստված է։ Եվ այն քաղաքի խաղաղությունը ուզեցեք, ասում է Տերը, ուր որ ձեզ գերի են տանում, անգամ գերության մեջ գտնված այդ քաղաքի խաղաղություն ուզեք, ոչ թե ձեր սեփական, այլ անգամ այն երկրում, որտեղ հեթանոս են և ինձ չեն պաշտում, բայց դուք այնտեղ գեր եք, քանի որ դուք այնտեղ եք, այնտեղի խաղաղությունը ուզեք և աղոտ կարեք նրա համար տիրոջը, որ նրա խաղաղությունովը ձեզ խաղաղություն լինի։ Նրա խաղաղությունովը ձեզ խաղաղություն լինի, ինչի համար պետք է աղոթենք, իհարկե մեր երկրի և ուրբի խնդիրների համար։ Հանցյալ տարի էր կարծը, անկեղծ խոստովանություն եմ սահում ձեզ, և ես հայտնաբերեցի, որ մենք երկու շատ խնդիրներ ունենք, դրանցից մեծ խնդիրներից մեկը Ղարաբաղի հարցն է։ Եվ ես ինքս հայտնաբերեցի, որ ես Ղարաբաղի հարցի համար գրեթե չեմ աղոթում։ Եվ դարձրեցի իմ ամենօրյա աղոթքի թեմա, որ տեր խնդրում եմ լուծիր Ղարաբաղի հարցը, որովհետև երկու ազգեր իրադեմ են դուրս գալի, պատերազմ, մարդիկ են մահանում, տեր երկուսն է ուզում են լուծվի այդ հարցը, բայց խնդրում եմ, որպեսզի դու լուծես։ Ո՞վ չի ուզում։ Բոլորն ուզում են։ Երկու ժողովուրդներ ուզում են, երկու նախագահներ ուզում են, բոլոր ուզում են։ Եթե կարողանանք Աստված ձեռնարկությունը, երկու ինչպիսի խնդիրներ կան։ Կարող են մարդիկ դուրս գալ փողոց, կարող են մարդիկ չգիտեն բարձրաձայնել, դա մեր գործը չի, որտեղ մեր գործը աղոթքն է։ Մեր գործը աղոթքն է։ Որքան ենք մենք կարողանում աղոթել մեր երկրի և խնդիրների համար, մեր երկրի ժողովրդի համար։ Հայրը այսպիսին, հայրը այնպիսին, հայրը շատ բարդ, հայրը, այո, ունենք բարդ կողմեր, ինչպես բոլոր ժողովուրդները, բայց եթե կարողանանք դրանց մասին, եթե կարողանանք դրանց մասին, եթե բարձրաձայնենք դրանց մասին, այո, կարող ենք վիրավորվել, այո, կարող ենք նեղանալ, այո, կարող ենք հոգնել, այո, կարող ենք, բայց եկեք նաև աղոթել, կարող ենք նաև աղոթել այս ժողովրդի թերությունների մեր ըստ մեզ վաղ բնավորության գծերի համար։ Իսկ կարող ենք աղոթել այս երկրի իշխանավորների համար։ Շատերը ասում են, այո, կարող ենք, ով ասել, որ չենք կարող, կարող ենք, բայց կարծում եմ, մենք պետք պարտավոր ենք աղոթելու այս երկրի նախագահի համար, ամեն, այս երկրի իշխանավորների համար։ Սուրբ Գիրքում մենք ասում ենք, որ մենք ապրում ենք Սուրբ Գիրքով, պետպեսա, դեր չես վերնուս, ապրում ենք Սուրբ Գիրքով, գտիր Սուրբ Գիրքում հատված, որ Սուրբ Գիրքը չի պատկերում քեզ աղոթել այս երկրի կամ իշխանավորների համար։ Իսկ գիտեմ, հաճելի օրենք է, թե հաճորենք զարմանաս, երբ որ դու հայտնաբերես Սուրբ Գիրքում իշխան բաները ասում Աստված իշխանավորների նկատմամբ։ Մեր հոգը չի, ինչպես և ոնց, այո, մեր հոգն է որպես քաղաքացի, բայց որպես հոգևոր մենք պետք է կարողանանք ամեն բանից առավել դնենք աղոթքը։ Այսպիսին ենք, ամենպիսին ենք, մենք ուզենայինք այսպիսին լինեինք և այլ,
Աստված էլ կուզենա։ Քո աղոթքը հիմք է տալիս, որպեսզի Աստված փոխի իրավիճակներ, փոխի մարդկանց, եթե մարդիկ չեն ուզում փոխվել եւ Աստվածավար եւ Աստվածապաշտ դառնալ, Աստված կարող է այդ մարդկանց փոխել։ Բայց եթե կարողենք, որ Աստված ինքը լուծի ամեն հարցերը, այլ ոչ թե մենք, եւ կարծում եմ, ես կարծում եմ սերներ, Աստծո խոսքը թույլ տալի։ Եթե կա այսօր իշխանության գլխում կամ մնաց որևէ մեկը, դա պատահական չէ։ Դա պատահական չէ։ Եվ Աստված ինքը գիտի ամեն բաները։ Եվ Աստված այդ մարդկանց տվել է իմաստություն և խել, և եթե Աստված խոսի իրենց հետ, նրանք ի վիճակի են ընդունելու կամ հերժելու։ Եկեք աղոթենք, թող Աստված գործի նրանց հետ։ Եվ միևնույն ժամանակ եկեք օրհնենք ու աղոթենք նրանց գործերը, թող օրհնի արինեն։ Քրիստոսը ասում է. Աղոթեք, որպեսզի խաղաղ կյանք ապրեք, այն երկրում, որտեղ դուք մնացում եք։ Եթե մենք մեր անխաղաղությունից բողոքում ենք, անխաղաղություն տարբեր տեսքերով, բողոքում ենք, իսկ Աստված ասում է, աղոթի, որպեսզի խաղաղ կյանք վարես, ես չեմ աղոթում և ասում եմ, որ անխաղաղություն կա, սոցիալական անխաղաղություն, անարդարության անխաղաղություն, պատերազմական անխաղաղություն, անհարգալից անարդարություն, անխաղաղություն և այլն։ Եվ կատարելում եմ քեզ նաև աղոթես այս երկրի եկեղեցիների համար, որպեսի միաբանություն լինի, որպեսի խաղաղություն լինի, որպեսի սեր լինի մեկ մյուսի նկատմամբ։ Ուզեմ կատարել քեզ, որ Եղիայի նման հավատքով աղոթես, երբ որ նա աղոթեց և հավատքով անձրև եկավ երկրի վրա, թեև 3.5 տարի անձրև չկար, բայց աղոթեց և անձրև եկավ։ Ուզում եմ, որպեսի աղոթես Նեմանի, Նեմյայի, Նեմյայի սրբացավության պես։ Նայեք, նա դուրս ստացավ, որ Երուսաղեմ պայուսները փլված են, և հաջորդ մենք տեսնում ենք, որ նա իսկապես սուտ արեց և աղոտ արեց, և հաջորդ տեսնում ենք, որ նա թագավորի առջև և թագավոր ասեց, ինչ ես ստոպում, կարծում ենք, որ այսպես մեկ երկու օրվա պատմությունը, 4 ամիս նա սուտ արեց, 4 ամիս նա աղոթեց, և ի վերջո թագավորը տեսավ, եկեք մտնենք սրբացավ աղոթքի մեջ, ոչ միայն աղոթենք դեր օգնեց երկիրը, հավատքով աղոթենք իրենց, Նեմյայի նման սրբացավ ունենք, իր եսկերի նման պատասխանատվություն կրելով աղոթենք։ Եթե ես չեմ աղոթելու իմ երկրի, իմ ժողովրդի, իմ իշխանավորների համար, ով է աղոթելու, ով, մուսուլմանները, աշխարհիկները, իհարկե ոչ, ես ուզում, որ ես ու մենք կոչված Աստծո անունով։ Եվ վերջին բանը, որ ուզում եմ կիսվել ձեզ հետ, սիրելիներ, այո, հնարավոր է, որպեսզի Աստված օրհնի այս երկիրը, եթե հավատանք, եթե հավատանք։ 4-րդ թագավորած 6-7 գլուխներում շատ հետաքրքիր պատմություն կա գրված, ասորիների Բենադադ թագավորը իր բոլոր բանակը և վեր գնաց ու պաշարեց Սամարիա։ Չեմ ուզում ընդկարդալ, ժամանակը կարճ է, մի փոքր կներկայացնեմ պատմությունը, գնաց և պաշարեց Սամարիա, Իսրայելի մայրաքաղաքը, և այնպիսի սով տիրեց Սամարիայում, որ մարդիկ սկսեցին անգամ իրենց երեխաները ուտել։ Եվ թագավոր ասում է, մեկ օր անցնում էր, և տեսավ երկու կին վիճում են իրար հետ, և ասեց, ինչի համար եք վիճում, և կինը ասեց, ով թագավոր, այս կինը երեք մեկ պայմանավորվեցին, որ այսօր իր զավակը մորթենք և ուտենք, և վաղը իմ զավակը և վաղ իրենը, և այսօր չի համաձայնում այս կինը իր խոսքը պահին։ Եվ թագավոր այդ պահին ուզեց Աստծո մարգարին սպանել, որտեղ կարծում եմ, այս բոլորը Աստծո մարգարեի թեթև ձեռքով են, կամ այս բանը բաները նա տեղյակ էր, կամ եթե Աստծո դեմ ենք չարացած, բնականաբար Աստծո ժողովրդին պետք է կործանենք, որտեղ Աստված է բոլոր չարությունը բերում, ես չէ շատ ժամանակ ասում են, ինչի համար ձեր Աստվածը, եթե կա ինքը, ինչի ասենք մարդիկ տալ, այսօր իրենք բարի են մի քիչ, բայց չեն հիշում երեկո իրենց չարությունը։ Ես մարգարեն եկավ թագավորի մոտ և ասեց, որ Աստված օրհնելու է, և վաղը օրհնությունը գալու է, և այսինչ եք վաճառվի, այսինչ գնով, և այնինչ եք վաճառվի, այսինչ գնով, և զորագլուխը թագավորի ասեց, եթե Աստված երկնքի պատուհաններն էլ շինի, նայեք ինչքան հեգնան,
Եվ անհամարան կա։ Արդյոք հնարավոր է նման բան, այսինքն բացառվում է, հնարավոր չէ նման երևույթ։ Աստված ամենածիծաղելի ձևով կատարեց այս հրաշքը։ Ամենահրաշալի ձևով սիրում էր։ Ցույց տալով, նայեք, ախր նայեք իմ համար ընդհանրապես սա ոչինչ չարժի։ Եվ այդ գիշեր Աստված ասում է, որ մեծ ձայներ հանեց, և աստորիների բանակը մտածեց, որ տարբեր երկրներից բանակ է կանչել Իսրայելի թագավորը, և թողեցին ու փախան այդ վախից։ Իսրայելը թեև չգիտեր սրա մասին։ 4 բորոդ մարդ, որ մերժված էին Իսրայելի կողմից, որ նրանք բանակից դուրս պետք է մնացային, ներկայումս խորհրդանիշն է որպես մեղավոր մարդու, նրանք ասեցին, գնանք աստորիների բանակ, կսպանեն, կսպանեն, մեկ աստեղ մահանալու։ Կընդունեն, չենք մահանա։ Գետ գեցան և գնացին։ Եվ տեսնեմ ինչ։ Ամբողջությամբ Իսրայել բանակում ինչ ունեին, կա, բայց ժողովուրդը չկա, զորքը փախել։ Գնացին, գերան, խմեցին, ոսկիները տարան պահեցին։ Եկան, որպեսզի երկրորդ վրանից ոսկիները վերցնեն, մենես բացի վերցնեն պահեն, պատկերացեք հզոր բանակ, որ կարողացել է պաշարել ամբողջ քաղաքը, շրջապատել և պաշարել ամբողջ քաղաքը։ Մենք այս պատմությունը պատմում ենք և մտածում ենք, որ այսպես մեկ երկրորդը չէ, պատկերացեք, քաղաքը, որ կարողացավ հասնել այն աստիճանի, որ ոչինչ չուներ, իրենց ավակներին են ուտում, քանի ամիսներ, եթե ոչ տարիներ է անցել, որ նրանց ունեցվածքը վերջացել է։ Երկար ժամանակամասին է սա խոսում։ Եվ հետո խշմական կապես, ասին սա լավ բան չի, որ մենք անում ենք, վեր գնանք և գնանք և պատմենք, գնացին և պատմեցին, բորոդները, մերժվածները, նրան գնացին և պատմեցին բարի լուրը։ Եվ այն մարդը, որ ասել հնարավոր չի, Երիսե մարգարեն ասել, դու կտեսնես, բայց չես օգտվի, այդպես էլ եղավ։ Նա դռան մոտ կանգնելով, գիտենք, որ թագավորը հրամայեց, որպեսզի նա զինվորություն անի այդ դռան մոտ և կարողանա զորքը հսկի, նա ոտնատակ ընկնելով կողքրճվեց և մահացավ։ Նա լսեց, նա տեսավ, բայց նա չօգտվեց ինչու, որտեղ չհավատացավ։ Մյուսները թագավորը հավատաց ինչու, որտեղ Երիսեին, որ կանչել էր սպանելու, սպանեց։ Եվ Աստված հրաշքով այդ ժամանակ էլ փրկեց Իսրայել ժողովրդին։ Եվ քեզ ուզում հարց տալ, արդյոք Աստված կարող է կողքնել Հայաստանը։ Եթե ես ու դու ապրենք ճիշտ ապաշխարասկյան և նաև ուրիշներն են ապաշխարեն։ Եթե արդար ապրենք և արդարության մասին խոսենք և տարածենք։ Եթե ես ու դու որպես եկեղեցի կանգնենք աղոթքով այս երկրի համար, և եթե ես ու դու հավատանք, որ Աստված կարող է օգնել այս երկիրը, ապա այս երկիրը կարող է օգնել, ուժշվել, մաքրվել, ծաղկել, բարգավաճել։ Ինչն է օգնում մեզ հավատալուս, այլ ասեմ, երբ կամ մենք աղոթքի։ Ինչն է օգնում, որ մենք հավատանք։ Երբ որ ես ու դու հավատում ենք, որ ամեն բան Աստծո ձեռքերի մեջ է, երբ որ ես ու դու հավատում ենք, որ ամեն իրավիճակները փոխող Աստված են, այս սա մեզ օգնում է, որ ես ունենք հավատանք։ Երբ որ դու նայում ես երկրի անարդարությանը, նայում ես երկրի իշխանավորներին, նայում ես երկրի ժողովրդին, նայում ես երկրի շրջապատող ժողովրդներին, այսին այն ամեն բաները, որ կարող է խանգարել այսօր մեզ, մեր հավատքը կարամանում։ Եվ որ դու նայում ես Աստծո ձեռքերի մեջ և տեսնում ես, որ ամեն բան Աստծո ձեռքի մեջ է, այս սա օգնում է մեզ հավատալ։ Ուզում քաջալերել քեզ երիս, որ այսօր հավատաս, որ ամեն բան Աստծո ձեռքերի մեջ է, և Աստված ինքն է տնորինում, և Աստված ինքն է ղեկավարում, և ամեն բան Աստված կարող է փոխել։ Թագավորների սիրտը ջրի մտակների պես է, Աստծո խոսքը ասում է, իրոք ձեռքերի մեջ։ Դեպի ուր որ ուզենա, կդարձնի։ Կարակաս 21:1-ը։ Եկեք աղոթենք Աստծուն, եկեք հավատանք, իսկ Աստված փոխի, օգնի, բարձրացնի, ինչու որտեղ Աստված են։ Եկեք կանգնենք ոտքից և մեր։ Եթե հավատում ես, ուրեմն հավատ խոսա, եթե հավատում ես, ուրեմն հավատքի համար գործիր, գործիր և խոսքը և խոսքը պատմեն քո հավատքի մասին։ Ինչպես ասեցի սկզբից կլինեն մարդիկ, որ այսօրվա խոսքը մի փոքր թե հավատովենք մոտենա։ Այդքան չենք կարող ընդունել, միգուցե
Camel կընդունեմ ու դիշի համար։ Բայց ուզեմ բաց հստակ ասել քեզ. Աստված կարող է։ Եվ բացի նրանից, որ Աստված սիրում է հային և հայ ժողովրդին, բացի նրանից, որ Աստված սիրում է նաև Հայաստանը և ուզում է օգնել Հայաստանը, Հայաստանին հետ կապված Աստված նաև ծրագիրն է։ Աստված ծրագիրն է Հայաստանին հետ կապված։ Ամենակարող Աստված փառք ենք քեզ տալիս, փոխում և մեծանում ենք քո Սուրբ անունը։ Դու ամենակարող Աստված մեզ ու մեր Տերը և մեր Տեր, մենք խոնարհում ենք քո աղջև և օրհնում ենք քո Սուրբ անունը Տեր։ Չկա մեկը քեզ նման, դու հրաշալի Աստված ես, օրհնիր այս երկիրը Տեր, օրհնիր այս ժողովուրդը Տեր, օրհնիր Աստված իմ բարի, օրհնիր մեր իշխանավորներին, մեր նախագահին Տեր, իմաստությունովը Տերսու, աստվածաբախության Տերսու բոլոր իշխանավորներին Տեր, խոնարհությունով Տերսու բոլոր ժողովրդին Տեր, անկեղծությունով Տերսու բոլոր ժողովրդին Տեր, Աստված իմ բարի, քո արդարությունը տիրի այս երկրում, քո արդարությունը տիրի, քո մարդիկ իսկապես խշմտան կապրեն, երբ որ արդար չեն գործում, քո մարդիկ քեզանից վախենան, երբ որ կաշարք են վերցնում, քո մարդիկ քեզանից վախենան, երբ որ մեղք են գործում, քո մարդիկ քեզանից վախենան, երբ որ իրենց դիրքում, պաշտոնում, գործում, արդար չեն գործում, Աստված իմ, քո աստվածավախությունը, քո վախը տիրի ամեն մեկի վրա, որ այսուհետև կարողանա Տեր ժողովուրդը ապրեն քո խոսքի համար, իշխանավորները ապրեն քո խոսքի համար, բոլորը Տեր քեզ կան, չէ, արդություն ենք ուզում այս երկրի մեջ, քո ողորմությունն ենք ուզում այս երկրի մեջ, մենք ուզում ենք եսրի նման Տեր ծովով և աղոթքով գան քո առջև, ուզում ենք հավատքով եղեի նման Տեր աղոթք անենք քեզ, ուզում ենք Նեմյայի նման Տեր իսկապես նացել, ցավալով գան քո առջև, Աստված իմ, գործի մեր կյանքում, որպեսզի եկեղեցին այսօր կամնի ժողովրդի և երկրի համար, թող օրհնությունը տիրի, ինչպես որ Իսրայելը օրհնեցիր, այնպես ուզում ենք մեզ օրհնես, Հայաստանը օրհնես, դե, մենք գիտենք, որ դու ծրագիր ունես Հայաստանի համար, և ասում ենք, այո, դե, թող կատարվի այն, թող կատարվի այն, և դու պատրաստվիր քո եկեղեցին այդ ամենի համար, և դու փառավորվիր այսօր, օրհնյա լինես քո ժողովրդի մեջ, օրհնյա լինես Հայաստանի մեջ, օրհնյա լինես հայ ժողովրդի մեջ, եւ դու առավել Հայաստանում եւ ամբողջ հայերի մեջ օրհնյա հայ, որդի եւ Սուրբ Հոգի։ Ալելույա։ Ամեն։ Ամեն։ Փառք Իսուսին համեցեք ինձ։